Սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում Սևան համայնքում այս տարի հիմնովին ասֆալտապատվել են 3 փողոցներ՝ Գայի, Թումանյան և Չարենցի սկզբնամասը։ Կառավարության կողմից իրականացվող համայնքների տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրի շրջանակներում այս տարի Սևան համայնքում կառավարության կողմից համաֆինանսավորվել են 2 ծրագրեր։ Մեկը Սևան համայնքի Թումանյան և Գագարինի Գայի փողոցների, իսկ մյուսը Չարենց փողոցի սկզբնամասի ասֆալտ-բետոնե ծածկույթի հիմնանորոգման ծրագրերը։ Հայաստանի Հանրապետության կառավարության տնտեսական ճիշտ վարած քաղաքականության արդյունքներից մեկը հենց սուբվենցիոն ծրագրերի ներդրումն է, որը հաշվի առնում համայնքի ֆինանսական հնարավորությունները և հնարավորություն է տալիս համայնքներում իրականացնել մի քանի ծրագրեր։ Եթե համայնքը լիներ միայնակ, կարող էր իրականացնել տարվա ընթացքում հնարավորության դեպքում 1 ծրագիր, իսկ տվյալ դեպքում, երբ կառավարությունը համաֆինանսավորում է, սուբվենցիոն ծրագրերի մասներից մեկը դա է, հիմա ֆինանսավորում է, ապա համայնքը կարող է ճիշտ ֆինանսական ուրեմն կարգավորումների միջոցով իրականացնել մի քանի ծրագրեր։ Դա շատ կարևոր է և համայնքներին հնարավորություն է տալիս զարգանալու։ Դեռևս անցյալ տարի Սևան քաղաքում Չարենց փողոցն առաջին փուլով ասֆալտապատվեց Չարենց Աբովյան խաչմերուկից մինչև Չարենց Ելենովկա խաչմերուկ, դարձյալ սուբվենցիոն Սևան քաղաքի Չարենց փողոցի հիմնանորոգում և արդիականացում ծրագրի շրջանակներում։ Մնացել էր միայն փողոցի սկզբնամասը, որն էլ այս տարի ավարտեցին։ Հիմա Չարենց փողոցն ամբողջովին ասֆալտապատ է ու բարեկարգ։ Այն բեռնաթափում է կենտրոնական Նաիրյան փողոցը, վերականգնելով մարդկանց և ավտոմեքենաների բնականոն շարժն ու երթևեկը, նպաստելով հիշյալ փողոցում տնտեսական զարգացման ուղղված ծրագրերի իրականացմանը։ Չարենցի փողոցը, որը երկար տարիներ անանցանելի էր, փաստորեն շատ մեծ նշանակություններ քաղաքի զարգացման համար։ Միայն մեկ մասով ասեմ, որ այդտեղ գտնվում են բավականին համայնքապատկան ուրեմն կազմակերպություններ, ինչպես նաև դպրոցներ, բարեկարգ ճանապարհի հենց առկայությունը շատ կարևոր է ուրեմն այդ կազմակերպությունների գործնեության համար, ինչպես նաև շատ կարևոր է հենց տվյալ փողոցի բնակիչների համար, ամբողջ համայնքի համար, բնակիչների կենսական շահերից ելնելով։ Ինչպես նաև կարևոր նշանակություն ունի, որ Չարենցի փողոցի վերանորոգումը հնարավոր է դառնում նաև բեռնաթափելու Նաիրյան փողոցը, որը շատ կարևոր է այսօր մեր համայնքի համար։ Ընդհանուր առմամբ Չարենց փողոցի ասֆալտ-բետոնե ծածկույթի հիմնանորոգում, Չարենց Շահումյան խաչմերուկից մինչև Չարենց Ելենովկա խաչմերուկ աշխատանքների համար ծախսվել է 42 միլիոն դրամ, որից 16 միլիոն 800 հազարը Սևան համայնքի ներդրումն է, 25 միլիոն 200 հազարը պետության։ Այն ընդգրկում էր 4824 քառակուսի մետր ասֆալտապատում։ Կարողացանք կառավարություն համայնք գործունեության արդյունքում ուրեմն շարունակել Չարենց Ելենովկա հատմանկետից մինչև Չարենց Շահումյան ընկած մասը ասֆալտապատել, բարեկարգել, նորից 60-40, այսինքն կառավարությունը 60%, համայնքը 40% համաֆինանսավորման պայմաններում իրականացրեցինք այդ շատ կարևոր ծրագիրը։ Մյուս սուբվենցիոն ծրագիրը, որն արդեն իրականություն է Սևան քաղաքում, դա Գագարինի Գայի և Սևանի Օրենգոյ կոչվող թաղամասի Թումանյան փողոցների ասֆալտապատումն էր։ Այս փողոցները, ինչպես և Չարենց փողոցը, վաղուց գտնվում էին անբարեկարգ ու նաև որոշատվածներում գրեթե անանցանելի վիճակում։ Վարորդները միշտ խուսափել են այս փողոցներով երթևեկել, իսկ այսօր այդ խնդիրն այլևս համայնքը չունի։ Փողոցներն ասֆալտապատ են ու լիովին անցանելի։ Ծրագիրն իրականացնելու համար ծախսվել է շուրջ 48 միլիոն 385 հազար դրամ, որից 60%-ը պետության, իսկ 40%-ը Սևան համայնքի ներդրումն է։ Եթե օրինակ սուբվենցիոն ծրագիրը չլիներ, ես ինչպես սկզբում նշեցի, գուցե մենք կարողանայինք մեր համայնքի հնարավորություններով իրականացնել 1 ծրագիր, այլ ոչ թե 2 կամ 3 ծրագիր, որը ինչպես նշեցի շատ կարևոր նշանակություն ունի համայնքի զարգացման համար։ Արդեն 3-րդ տարին է համայնքապետը աշխատում է, և պատկերացրեք, որ շատ կարևոր նշանակություն ունի նշածս փողոցների ասֆալտապատումը, փողոցների բարեկարգումը։ Ամենօրվա ուսումնասիրության կենտրոնում էր գտնվում այդ հարցը, ինչպես անենք, որպեսզի Թումանյան փողոցը, որ տարիներ շարունակ անանցանելի էր, որպեսզի ի վերջո բարեկարգվի։ Սուբվենցիոն ծրագրերին կարող ենք մասնակցել, եթե համայնքը ունի որոշակի ֆինանսական միջոցներ։ Այս 3 տարվա նորմալ նպատակամղված աշխատանքի արդյունքում այսօր համայնքապետարանը կարողանում է կատարել սեփական եկամուտների
կատարողականը պլանը կարողանում է կատարել, ունենում է որոշակի ֆինանսական միջոցների ավելցուկ եւ դա հնարավորություն է տալիս, որպեսզի մենք մասնակցենք սուբվենցիոն ծրագրերին, որպեսզի գոնե կարողանանք մեր համաֆինանսավորման պայմաններում մենք կարողանանք 40% չափաբաժին ներդնել։ Ամենօրյա ռեժիմով, օրակարգով կարող եմ նշել, որ համայնքապետը այս պահին քննարկում եւ ուսումնասիրում է հաջորդ ծրագրերի իրականացման հարցը։ Նախատեսվում է 2020 թվականին նույնպես մասնակցել կառավարություն ներկայացնել ուրեմն հայտեր սուբվենցիոն ծրագրերի համար։ Սուբվենցիոն ծրագրեր Սևան համայնքը դեռ շարունակելու է ներկայացնել կառավարությանը։ Այն նպաստում է համայնքում լուծել առավել մեծ ծախսեր պահանջող խնդիրներ, ինչը զարգացող համայնքների համար կարևորագույն նպատակներից մեկն է։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովանիսյան, Գեղամաուր։